Վիճակ է 2026 թվականի հունիս ամսին կշեռք համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի կշեռքներին։ Սիրելի կշեռքներ, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է սեր, լինելու է միություն, լինելու է հաշտություն։ Այն կշեռքներն, ովքեր որ նույնիսկ կանգնած են բաժանության առջև, ցույց է տալիս, որ լինելու է միություն։ Դուք կարողանալու եք այլ տեսանկյունով նայել ձեր անձնական հարաբերություններին և այդ տեսանկյունի մեջ դուք տեսնելու եք, որ ձեր կողակիցը, դա ձեր կինն է, ձեր ամուսինն է, ամենալավ անձնավորությունն է, որը իրոք որ ձեր կյանքի մեջ մտել է։ Այն կշեռքներն, ովքեր որ ամուսնացած չէ, սիրելի կշեռքներ, հատկապես այն կանանց իգական սեռի ներկայացուցիչներ, ձեր կյանքի մեջ կմտնի այնպիսի անձնավորություն, որը ձեր համար կլինի և ապավեն, և սեր, և ամեն ինչ կդառնա ձեր կյանքի մեջ։ Ուշադիր եղեք, այս հնարավորությունը ձեր կյանքի մեջ բաց չթողնեք, սիրելի կշեռքներ։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի կշեռքների ֆինանսական ոլորտում 2026 թվականի հունիս ամիսը։ Գիտեք ինչ, սիրելի կշեռքներ, հնարավորություններ է լինելու և լավ հնարավորություններ է լինելու։ Նույնիսկ եթե այն կշեռքները աշխատանք չունեին, երկար սպասում էին, որ աշխատանք կլինի, դուք այդ աշխատանքի հնարավորությունը ունենալու եք։ Հնարավոր է ձեր սեփական գործունեությամբ, ձեր ընտանեկան բիզնեսով զբաղվելու հնարավորություն լինի։ Այն կշեռքները, ովքեր որ ինչ-որ մասնագիտական դասընթացներ էին սպասում, հնարավորություն կլինի, իրենք մասնագիտություն կստանան և կկարողանան իրենց մասնագիտական հմտությունները օգտագործել իրենց ֆինանսական հնարավորությունները ավելի լավացնելու համար։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի կշեռքների առողջական ոլորտում 2026 թվականի հունիս ամիսը։ Չկա վատ իրավիճակ, կա ապաքինում, կա լավացում։ Գիտեք ինչ, սիրելի կշեռքներ, ընդհանրապես ուշադրություն դարձրեք հատկապես ձեր առողջական ոլորտին, գիտեք ինչի համար։ Մի քիչ ստրեսներից հեռու մնացեք, մի քիչ ձեզ շատ սիրեք, սիրելի կշեռքներ, և նման դեպքում մի քիչ թող ձեր փոքր էգոն աշխատի ձեզի համար, և նման դեպքում խնդիրներ չկա, որովհետև ցույց է տալիս, որ վտանգավոր իրավիճակներ չկա։ Սիրելի կշեռքներ, եթե դուք երկար սպասված ինչ-որ ախտորոշում պետք է լիներ, որ չէր ստացվում, հնարավոր է հունիս ամիսը լինի այդ ախտորոշումը և այդ ախտորոշումը լինի ի օգուտ ձեզ, ոչ թե բարդ հիվանդություն լինի, այլ ավելի բուժելի, ավելի բժշկական օգնությանը ենթարկվող հիվանդություն լինի։ Կկատարվի արդյոք ձեր երազանքները, սիրելի կշեռքներ, 2026 թվականի հունիս ամսին։ Այո, սիրելի կշեռքներ, հատկապես այն կշեռքները, ում մոտ անձնական ոլորտում խնդիրներ կար, տիեզերքի Աստծո կամքով այդ խնդիրներից դուք հաղթանակով դուրս կգաք, այդ խնդիրները, պրոբլեմները կթողնեք անցյալում և ձեր դեմ բացվելու է երջանկության հնարավորությունը։